Տուր, ես կվառեմ։ Քանի տարեկան ես։ 21։ Սովորում ես։ Մենակ աշխատում ես։ Հա, բայց այդ ի՞նչ կապ ունի։ Ուզում եմ իմանամ ինչով ես զբաղվում։ Տեսեք, ես հասկանում եմ, որ շատ սխալ բան է երեկ եղել։ Ես եկել էի ներողություն խնդրել։ Ինչով են զբաղվում ծնողներդ։ Ծնողներս ինչ կապ ունեն։ Իրանք իրանց կյանքով են ապրում, ես իմ։ Պարզ է։ Ծնողներիդ չես էլ հարգում, չես էլ մտածում իրանց մասին։ Մտածում ես իրանք արդեն մեծ են ու ոչ մի բանից չեն հասկանում, չէ՞։ Դու չես էլ պատկերացնի, այս աշխարհում քո ծնողները միակ մարդիկ են, որ քեզ սիրում են մենակ նրա համար, որ դու կաս։ Ուղղակի կաս։ Ծնողներդ եկել են Ամերիկա, որ դու ավելի շատ հնարավորություններ ունենաս, քան իրանք են ունեցել։ Ես այդ ամեն ինչը գիտեմ, ես տենց էլ ապրում եմ։ Ոնց, աղջիկ ջան, շոկոլադ ուտելով ու էսի ծխելով, քեզ էդ ուր ա հասցնելու։ Լսեք, կարող է սխալ տպավորություն ա, բայց ես ամեն օր չի, որ էդ օգտագործում եմ։ Ես աշխատում եմ, երկու տեղ եմ աշխատում։ Աշխատասիրությունը շատ լավ բան ա, բայց եթե սես կյանքով ես ապրելու, էդ քեզ ոչ մի բան չի տա։ Լսեք, դուք ինձ չեք ճանաչում։ Ես աշխատում եմ, տան վարձ եմ մուծում, մեքենայի վարձ եմ մուծում, կոմունալներ եմ վճարում, ծնողներիս եմ օգնում։ Քանի աղջիկ գիտեք, որ 21 տարեկանում էս կյանքով ա ապրում։ Ու հա կներեք, որ մեկ-մեկ էլ թուլանում եմ ու սենց բաներ եմ օգտագործում։ Դե էդ ձեր աչքերում շատ սխալ ա։ Ճիշտ ա, ես քո հայրը չեմ, բայց իմ համար օտար երեխա չկա։ Աղջիկ ջան, ես չեմ կարա անտարբեր լինեմ։ Սենց ապրելով հնարավորություններդ վարի ես տալու։ Տարիները ակնթարթի պես անցնելու ա։ Ու դու մի օր զարթնելու ես, Աստված գիտի ինչ վիճակում ու որտեղ։ Ու հասկանալու ես, ոչ մի բան արդեն չես կարա հետ բերես։ Հիմա դուք գոհ եք ձեր կյանքից։ Ձեր կյանքի տարիները լավ են անցել։ Ես նպատակ ու գաղափարներ եմ ունեցել։ Ես հավատացել եմ նրան, ինչ անում եմ։ Իմ հայրենիքին ու ընտանիքիս տված ոչ մի օրս իզուր չի եղել։ Ավելի հեշտ կլիներ ուղղակի ասեիք, որ Նանայից հեռու մնա, որ արգելում եք իրա հետ շփվել, քան թե էսքան բան ասեիք։ Հա, դու ճիշտ ես։ Ատենց հեշտ կլիներ։ Ես իմ աղջկան կպաշտպանեի։ Բա դու, եթե մենք թքած ունենանք իրար վրա, էն էլ օտարության մեջ, ո՞նց կլինի։ Ինձ թվում էր, որ կգոռգոռաք, որ կմեղադրեք, թե որ Նանեին երեկ տարել եմ։ Նանեն փոքր երեխա չի, ու թող քեզ չթվա, որ մենակ քեզ է մեղադրում։ Ինքն էլ ա մեղավոր։ Սխալվելը շատ հեշտ ա, դժվարը սխալն ընդունելն ա։